Barev ces. Barior takuin abrat kena. Օկտատերից մեկն ասում է, որ ախր դուք չպատասխանեցիք մարիխուանայի օրինականացման թեմայով հարցին։ Alo barev ձեզ. Barev ձեզ. Ես հետ Նիկոլն է խոսում Փաշինին. Այո, այո, այո. Ինչպե՞ս եք։ Մենք Ախր մենք շատ վատ ենք։ Իսկ սոցիալական առումով ո՞նց եք դիմանում։ Ահա որ ցաներ սոցիալական վիճակում ենք։ Ինչ եք ամուտներով ապրում ձեր ընտանիքը։ Ամուսինս էլ որոշեց գնա Վրաստանից մի հատ ավտո առնի, բերի տաքսի քշի, որ յոլա գնանք, ոչ թե Ռուսաստան։ Չեք դիմանում է համապատակումներին։ Երեխաներիս համար հացը պասուց տոլմայի նման բան է։ Նոր տարուց նոր տարի են տեսնում։ Շատ լավ, հիմա ասենք, լավ, օրինակ ձեր կարծիքով, հիմա կոնկրետ ձեր վիճակում գտնվող մարդկանց համար կառավարությունը ինչ անի, որ դուք մաքսիմալ լավ, մաքսիմալ բան տանելի ձևով այս իրավիճակը հաղթահարեք։ Ես հավատում եմ ձեզ, ազգը հավատում է ձեզ, փրկեք մեր ընտանիքը այս դաժան վիճակից, պաչում եմ ձեզ։ Ես արդեն տանն եմ, կարաք ինձ գզեք։ Գիտեք, պարոն քաղաքապետ, որ ձեզ ասում ենք վիրավորվում եք, պարոն քաղաքապետ։ Ինձ թվում է ամեն ինչ պարզ է, պետք չի մանրամասնել, խնդրում եմ եւս մեկ անգամ։ Դե պետք չի ուլտիմատումներ դնել, ամեն անգամ իմ խոսքից հետո ծիծաղել։ Արա ո՞նց եմ ես քեզանից զզվում։ Это дома, с Инстаграма. Это дома, с Инстаграма. Без стограмма. Պարոն Միքայելյան, հոպար չեմ ձեզ համար, մարդուն ասեի հոպար, ես ձեր համար հոպար չեմ։ Պարոն Մարուկյան, պարոն Միքայելյան, ի՞նչ եք ցտել, ի՞նչ եք ցտել, ի՞նչ։ To be honest, I have no plan, plans in... Trim plan pi tu, plan tu, plan, plan tu, plan, trči tu, plan tu, plan tu, plan, plan tu, plan, trči tu, plan tu. Մարտիրոսյան, իրավունքի կողմ, իրավապաշտպան ՀԿ համեցեքի Մարտիրոսյան։ Հարգարժան պատգամավորներ, գործընկերներ եւ հյուրեր։ Ես ի՞նչ թազա կուկլի եմ ստացել։ Ինքն էլ ա տղա։ Դու արա էլի խապիկ։